Չնայածներան, որ Ադրբեջանի ղեկավարությունն ամենքեր փորձում է հերքել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմում Թուրքիայի անմիջական մասնակցությամբ ներգրավվել է Սիրիայում եւ Լիբիայում կռվող ահաբեկչական կազմակերպությունների վարձկանների դրա ապացույցները բազմաթիվ են։ Մասնավորապես տեսանյութերից մեկում երևում է, թե ինչպես է արաբական արտաքինով եւ արաբերեն խոսող վարձկանների մի խումբ ինտենսիվ կրակում ինչ-որ ուղղությամբ։ Զինուժ մեդիան մարակրկիտ ուսումնասիրության ենթարկեց տեսանյութը։ Մասնավորապես, մեզ համար ակնհայտ դարձավ, որ վարձկանների հագուստի հիմնական մասը Ադրբեջանի սահմանապահ զորքերի համազգեստն է։ Խնդրեմ, գտեք գոնե 3 տարբերություն։ Հաջորդ դրվագը, ինչպես տեսնում եք, գործողությունների տեղանքում առկա է 2 միավոր տեխնիկա՝ հերվում գտնվող զրահամեքենան և կադրի աջ կողմում ամենագնացը։ Երկու դեպքում էլ գործ ունենք ադրբեջանական բանակի սպառազինության մեջ գտնվող տրանսպորտային միջոցների հետ։ Համոզվելու համար տեղափոխվենք 2017 թվական, իդեպ Նախիջևանում անցկացվող զորահանդես։ Ինչպես տեսնում եք, զորահանդեսի ընթացքում անցնող զորահամեքենան և տեսանյութում հեռվում երևացողը նույնն են։ Բացարձակ նույնն է նաև ամենագնաց մեքենան, Բաքվի զորահանդես և մեր օրեր։ Եթե ամբողջացնենք, ապա ակնհայտ է դառնում մի քանի գործոն. արաբական արտաքինով և արաբերեն խոսող խմբի հագուստը նույնն է, ինչ Ադրբեջանի սահմանապահ զորքերին է։ Վարձկանների խմբի տրամադրության տակ են ադրբեջանական բանակի զրահամեքենա և ամենագնաց։ Իդեպ, տեղին է նաև վերհիշել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմ սկսելուց առաջ ադրբեջանական սոցցանցերում բազմաթիվ տեղեկություններ հրապարակվեցին, որոնց համաձայն իշխանություններն արգրավում են քաղաքացիների պիկապ տեսակի մեքենաները։ Հիմա արդեն ակնհայտ է դառնում, թե ինչ նպատակով էր իրականացվում այդ գործողությունը՝ վարձկան ահաբեկիչներին տեղափոխելու համար։ Ադրբեջանական բանակն ակտիվորեն օգտվում է վարձկան ահաբեկիչների ծառայություններից և դա այլևս ակնհայտ է։ Դավիթ Դավթյան, Զինուշ